Հաճը տրանշատ է քննադատվում, որ Ադրբեջանից Հայաստան վերադարձող ռազմագերիները կալանավորվում են, անազատության մեջ են հայտնվում, հարցականվում են, այնուհետ ազատ են արձակում կամ դեռ շարունակում են մնալ անազատության մեջ։ Ինչու, ինձ թվում է շատ ավելի պարզ ասելու կարիք կա հասարակությանը, թե որն է պատճառը, որ այդպես են վարվում այսպես ասած տղաների։ Հասարակությանը բազմից է ներկայացվել դատաքննչական մարմինների գործողությունների մասին և պարզաբանումներ է տրվել գերիների մասով։ Խնդիրը կարող է նրանում, որ քրեական օրենսդրության մեջ կան արարքներ գերի ընկնելու հետ կապված, որոնք քրեորեն պատժելի են։ Այդ հանցագործությունների դիսպոզիցիան միշտ եղել է քրեական օրենսգրքում, պատերազմից առաջ, դրանից առաջ, տասնամյակներ առաջ գերի ընկնելու հետ կապված հանգամանքներ կան, որոնց զուգորդումը առաջացնում է հանցակազմ։ Այսինքն ինքնակամ թողնում են, հանձնվում են։ Հա, բազմաթիվ։ Եթե առերևույթ կա գերի ընկնելու փաստը, նույնն է, ինչ որ մեկը հայտարարություն անի, որ ինչ որ մի տեղ գողություն է արվել, ավազակային հարձակում է գործել, ճանապարհատրանսպորտային պատահար է եղել, առերևույթ հանցագործության հայտարարության վերաբերյալ տվյալ կա, հանցագործության վերաբերյալ տվյալ կա, ապա տվյալը պետք է ստուգվի։ Ստուգման մեթոդը դա արդեն քննությունն է, քննչական մարմինների կողմից իրականացվող քննությունը։ Քննության արդյունքներում արդեն պարզ է դառնում, հանցակազմ կա այդ մարդկանց գործողություններում, թե ոչ, բայց որ պետք է անպայման այդ ստուգումը իրականացնեն, այդ քննությունը իրականացնեն, դա այս երկրի հենց պետության պարտականությունն է, այնպես ինչպես բոլոր հանցագործությունների դեպքով։ Չի կարելի մի հանցագործության դեպքով արձագանքել, քննություն իրականացնել, պետության պոզիտիվ իրավունքը լրացնել, կատարել, մի դեպքով ասեն ոչ, դե սենց այդպիսի բան չի լինում։ Կա քրեական օրենսդրում նախատեսված արարք, ուրեմն պետք է այդ արարքին գնահատական տրվի։ Կա դեպքեր առանց դիմադրություն ցույց տալու ինքնակամ գերի են հանձնվել։ Չեմ կարող ասել վիճակագրությունը ինչպիսին է քննության այս պահի դրությամբ, ճիշտը որ ասեմ, տեղյակ չեմ, թե ինչ հաստատված փաստական հանգամանքներ կան, այդ իսկ պատճառով չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Ասում են քիչ չէ այդ տղաները գերի են, դեռ մի բան էլ իրենց սեփական երկրում դատում են նրանց, այս քննադատությանն ինչպես կարծագանք եք։ Ինչպիսին է օրենսդրությունը, նույն բանն է, որ ասենք քիչ չէ, որ այս մարդը սոված է եղել, ոչինչ չունի, մի հատ գողության համար դատում ենք, միշտ կարելի է պատճառաբանություններ գտնել։ Իհարկե գերի ընկնելը, իր վիճակը, առողջական վիճակը, ընտանեկան վիճակը, այդ ամենը հաշվի առնում քննության ընթացքում, նախաքննական մարմինը, ինչպես նաև դատարանը պարտավոր են հաշվի առնել և ծանրացնող և մեղմացնող հանգամանքները, բայց օրենսդրությամբ նախատեսված է, որ այդպիսի արարքը համարվում է հանցագործություն, ուրեմն պետք է ստուգվի նախ այդպիսի արարք կա, թե ոչ, և եթե կա, արդեն գնահատական տրվի, իր մեջ ամբողջացնելով նաև ամբողջ ծանրացուցիչ և մեղմացուցիչ հանգամանքները։